Ուզում եք տեսնել պետության ապագան, նայեք այսօրվա երիտասարդությանը։ Հայկյան մրցանակաբաշխությունը ամեն տարի փնտրում, գտնում ու բեմ է բարձրացնում լավագույններին։ Գնալով դժվարանում է ընտրությունը, գնալով շատանում են ծրագրերը և ամեն տարի ավելի դժվար է հաղթահարել այն շեմը, որից հետո դու արժանանում ես այս մրցանակին։ Լավագույն ուսանողական խորհրդի պատվոգիրը տնտեսագիտական համալսարանը ստացավ։ Երիտասարդներին երիտասարդներն են շնորհավորում իրենց երգերով, իսկ այդ ընթացքում դահլիճում հաղթողների հուզված խոսքը լսում ու ծափահարում է Հանրապետության նախագահը։ Միջբուհական ծրագիր, ուսանողական խորհրդի նախագահ ու ևս 10 անվանակարգերի հաղթողների անունները հնչելուց հետո հերթը հասավ հատուկ մրցանակներին, դրանք հանձնում է նախագահ Սարգսյանը։ Արցախի օմբուդսմեն Ռուբեն Մելիքյանը միջազգային հարթակներում պաշտպանել է զինվորների ու խաղաղ բնակիչների իրավունքները, որոնք տուժել են Ադրբեջանի ագրեսիայից, ասում է, մրցանակից էլ ավելի երիտասարդացա։ Խորհրդային հավաքարկում իմ գործընկերներից մեկը ասեց, երիտասարդ էին համարում, այն մարդիկ, ում 36 տարին դեռ լրացած չի, ես դեռևս այդ խմբում եմ։ Հաջորդը ռազմական բժիշկ Գևորգ Հարությունյանն է, էլի Արցախից։ Միշտ բժիշկը բանակում պարապ լինի։ Մյուս մրցանակը Հայ Մայրեր կազմակերպության ղեկավարինն է, հաշմանդամություն ունեցող 270 երեխաների մասին է հոգում, ինքն էլ շուտով իր երրորդ որդուն կունենա։ Սա իրական երջանկություն է։ Առաջին ալիքի լավ երեկոն է, լավ մրցանակ ստացավ։ Ուզում էի բեմից ասեի սպարոն նախագահ կարողա հանկարծ պատվեք մեր տաղավարը և գակ, բայց ռիսկ չարեց է ճիշտ։ Անհնար է, որ պրպտող մարդը հաջողության ինչ-որ աստիճանի չհասնի։ Նախագահ Սարգսյանը կոչ է անում երիտասարդներին աշխատել ու զարգացնել ձեռքբերումները։ Հասարակության համար վտանգավոր են այն անհատները, ովքեր համարում են, որ ինչ-ինչ պատճառով իրենց ներուժը չի իրացվել։ Հետագայում նրանք սկսում են հասարակությունից ակնկալել ու պահանջել այնքան, ինչքան հասարակությունը ի վիճակի չի տալու, և այստեղ կոնֆլիկտ է առաջանում։ Իմ բախտը չի բերել, նախադասությունը չպետք է օգտագործել ու պետք է նաև չհավատալ այդ միտքը կրկնողներին, երիտասարդներին մոտիվացնում է նախագահը։ Բերում է նրա բախտը, ով առավոտ կանուխ արթնանում է և վազում է իր բախտի հետևից, ազնիվ ճանապարհով, աշխատանքով և իհարկե ընդունակությունները իրացնելով։ Նորից եմ կրկնում, սիրելի երիտասարդներ, մեր բոլորիս հույսը դուք եք, իդեմս ձեզ, Հայաստանի ուսանողությունը, Հայաստանի երիտասարդությունը։ Միգուցե ծեծված խոսքեր են, բայց ապագան ձեռն է, դուք պետք է կարողանաք արժանավայել և արժանապատիվ անցնել ձեր ճանապարհը։ Բոլորիդ մեկ անգամ ևս շնորհավորում եմ և ինչպես այսօր մի քանի անգամ հնչեց, ամեն ինչը լավ է լինելու, եթե կուզեք, լող լավ է լինելու։ Հասպիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, օրակարգ։